Բաժանորդագրվելով Շանթ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000 պլյուս հիմնադրամին։ Կարճատև ընդմիջումից հետո որոնողական աշխատանքները վերսկսվել են ադրբեջանական կողմը երկու զինծառայողի աճյուն է փոխանցել։ Գերիների վերադարձի ուղղությամբ ինտենսիվ աշխատանքներ են տարվում վարչապետի վստահեցումը անհայտ կորած զինծառայողների ծնողներին։ Ինչպեսի իրավիճակ կարող է ստեղծվել տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման դեպքում, մասնագիտական քննարկում Երևանում։ Հերթական մարզային հանդիպումը Վազգեն Մանուկյանն ու հայրենիքի փրկության շարժման ներկայացուցիչները այցելել են Վանաձոր։ Բայդենը պատրաստվում է ստանձնել նախագահի պաշտոնն ու նոր նշանակումներ անել։ Միացյալ Նահանգների նախագահի վարչակազմում հայկական ազգանուններ կան։ Արաջյուն Շիրակի մարզում տեղումները առաջիկա օրերին շարունակվեն։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Ադրբեջանական կողմը հայկական կողմին է փոխանցել երկու զինծառայողի աճյուն։ Այս մասին հայտնել է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետը։ Ըստ Հունան Թադևոսյանի, աճյունները ադրբեջանցիները հայտնաբերել են Թալիշ մատաղի սուղությամբ։ Մարմինների ինքնությունը պարզելու համար նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Հունվարի 16-ին Հադրութի, Ֆիզուլու, Ջաբրայելի և Շուշիի ուղություններով վերսկսվել են զոհվածների աճյունների որոնումները։ Նախնական պայմանավորվածության համաձայն վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր ընդունել է անհետ կորած զինծառայողների ծնողներին և նրանց հետ զրուցել ավելի քան 3 ժամ։ Ծնողների խոսքերով վարչապետը նշել է, որ անհետ կորած զինծառայողների որոնման ուղղությամբ աշխատանքները շարունակվում են։ Հայաստանը ձեռք է բերել ԴՆԹ հետազոտության երկրորդ սարքը, որով առավել հեշտությամբ է իրականացվելու հայտնաբերված մարմինների նույնականացումը։ Իսկ գերիների Հայաստան վերադարձի ուղությամբ վարչապետը ծնողներին փոխանցել է, որ այդ ուղությամբ ևս ինտենսիվ աշխատանքներ են տարվում և հուսով է, որ լավ լուրը չի ուշանա։ Դե նոր բանը, ճիշտ ասած, այդքան նոր բան չէ, բայց ինչ-որ հարցերի պատասխաններ ընդհանուր ստացան։ Գերիների դե ավելի լավ այդ փակ թեմայա, որ պետք չի սաց հրապարակով նորեն խոսել։ Իհարկե, ամեն ինչ էլ իհարկե ցավալի է, բայց նորմալ է ամեն ինչ։ Տղաս։ Ասում են զոհված է, բայց ականատեսներ չեն եղել, զոհված մարմինը չեն գտել, դրա համար հաստորեն ես հույս ունեմ, որ միգուցե գերիների մեջից հայտնվի ինքը։ Ուսը չեմ կործնում։ Գիտեմ, ոչ, չգիտենք, գերության մեջ անհայտ է։ Տվյալ դեպքում ոչ դին են գտել թորանս, ոչ էլ գերիների ցուցակում կա, ոչ մի տեղ անհայտ վիճակ է։ Որդուս արդեն մի ամիս է մարմինը նոր են գտել, հանձնել ենք, մի խոսքով հուղարկավորություն ենք արել այսօրվա դրությամբ իմ ընտանիքի երկու անդամը չափահաս, որդիս ու թորս մեզ հետ չեն, հստակ ոչ մի բան չեն ասել գերիների։ Դե այսպես ամեն մեկ իր հարցներ տալիս, իր հուզող հարցը, այդ դենկաները երբ կվերջացնեն, որ ես հայտնաբերված մարմինները որոնողական աշխատանքների ընթացքում հայտնաբերվել են, թե ինչքան ժամանակ կտևի, ըստ դրա էլ պետք է կողմնորոշվեն մարդիկ, հլը կոնկրետ չեն ասում, զոհվածա թե գերիա, կարող է հերու, չէ, կան, դիակներ կան, պետք է մարդիկ օրեկան կհայտնեն, մենք էլ ենք ահուդողով սպասում, չգիտեմ ինչ կլինի, աղջիկ ջան, մենք այն վիճակում ենք, որ սենց տնից դուրս եմ եկել, ես մինչև հասել եմ այստեղ այս տարիքիս հիվանդքին։
Հյուն Սյունիքի անվտանգությունը աշխարհաքաղաքական զարգացումների համատեքստում այս բովանդակությամբ քննարկում է ընթացել այսօր Երևանում։ Քննարկման սկզբում բանախոսները ներկայացրել են առկա մարտահրավերները ռազմական ու տնտեսական տեսանկյուններից։ Քաղաքագետ Հրանտ Միքայելյանը անդրադարձել է նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակմանը։ Այս տեսանկյունից նա շեշտել է հատկապես անվտանգության գործոնը։ Ճանապարհապես ես այդքան ու չի դիտարկի, որովհետև երկարությունը այդ Բաքվով, Սաբիրաբադով, Զանգելանով եւ այլն, այդ ճանապարհի մոտավորապես 2-3 անգամ ավելի մեծ է, քան ավտոճանապարհը Ռուսաստանում։ Այսպիսով Ռուսաստան դեպի այդ ճանապարհը դիտարկելու ինչ-որ չափով գուցե ինչ-որ կոնկրետ բաներ լինեն, բայց այստեղ եւս մի տարբերություն պետք է դիտարկենք անվտանգության տեսանկյունից։ Այն է, որ եթե մեղրի այսպես խոշված միջանցքը վերազգում է արտաքին ուժերի կողմից, կոնկրետ Ռուսաստանի Դաշնության կողմից, ապա ադրբեջանով այդ միջանցքները վերազգվել են ադրբեջանի կողմից։ Եվ բոլորին ուզում եմ հիշեցնել, որ ադրբեջանը Հայաստանի շրջապակումը սկսել է 89 թվականից դեռ խորհրդային միության կազմում։ Այսինքն որևէ բան Ադրբեջանը չի խանգարելու, եթե որևէ բախում էր հավ սահմանի, որ փակի ճանապարհ եւ ասի՝ «Երբե Հայաստանը այս իր կողմից մարտականությունները չի իրականացնում»։ Այսպիսով մենք դժվարենք, ուզում ենք մինչև ամեն ինչը պարզվի, ճանապարհը փակի։ Հայրենիքի փրկության շարժման մարզային այցելությունները շարունակվում են, Վազգեն Մանուկյանը եւ շարժման ներկայացուցիչները այսօր Վանաձորում են եղել։ Նրանք հանդիպման մասնակիցներին են ներկայացրել ըստ իրենց երկրում ստեղծված իրավիճակը եւ շարժման հետագա անելիքները։ Շարժման մասնակիցները պատասխանել են նաեւ ներկաների հարցերին։ Դրանք հիմնականում վերաբերել են երկրի անվտանգության, գերիների վերադարձին, տնտեսական ճգնաժամին։ Ըստ Վազգեն Մանուկյանի, գերիների վերադարձը կարելի է լուծել ռազմավարական դաշնակցի Ռուսաստանի հետ։ Ինչ վերաբերում է ստեղծվելիք հնարավոր տնտեսական հարաբերություններին, Մանուկյանը կարծում է, որ դրանից ավելի շատ կշահեն Թուրքիան եւ Ադրբեջանը։ Վազգեն Մանուկյանը համարում է, որ պատերազմը կարելի էր կանխել, եթե մեր բանակը պատրաստ լիներ։ Ըստ նրա, նույնիսկ այդ աննպաստ պայմաններում, եթե կարգ ու կանոն լիներ, այդքան կորուստները չէին կունենա։ Հայրենիքի փրկության շարժման վարչապետի միասնական թեկնածուն կարևոր հարց է համարում դաշնակից Ռուսաստանի, Չինաստանի, Իրանի եւ այլ բարեկամ երկրների հետ հարաբերությունների վերականգնումը, որոնք ըստ նրա նախորդ տարիներին փչացել են։ Մանրամասն հետևելով ռազմական գործողություններին, Ալիևի հայտարարություններին, պաշտոնական ադրբեջանական, պաշտոնական ոչ պաշտոնական լրատվականին, ես մի բան կարող եմ պնդել, որ ամսի 8-ին եւ 9-ի կողմերը արդեն ադրբեջանական բանակը ինքնել էր պահանջ ուներ դաթարի։ Զենքը իրանց մոտ շատ էր, զինամթերքը շատ էր, զինվորներ շատ էին, բայց իրանց մոտ էլ կար բավականին մեծ հոգնածություն եւ ներքին, չնայած հաղթանակների, ներքին դժգոհություն Ադրբեջանի ներսում։ Այսինքն դա այն վիճակն էր, որ մենք կարայինք լուրջ առևտուր անենք ու շատ նվաստացուցիչ կետեր այդ երրակողմ հայտարարության մեջ չէին լինի։ Հայաստանում երեկվա ընթացքում կատարվել է 1638 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 263 նոր դեպք։ Սա կազմում է թեստավորվածների թվի շուրջ 16%-ը։ Մինչ օրս հաստատված դեպքերի թիվը հասել է 164235-ի։ Երեք մահացել է 13 մարդ, նրանցից երկուսը ունեցել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Մահացածների ընդհանուր թիվը այս պահին 3715 է, որից 728-ը այլ պատճառներով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 7905 պացիենտ։ Արցախի Ասկերանի շրջանում կորոնավիրուսային վարակի բռնկում է արձանագրվել։ Ինչպես հայտնում են Արցախի տեղեկատվական շտաբից, այդ կապակցությամբ այսօր ժամը 18-ից շրջանի Նորագյուղ եւ Հովսեփավան համայնքներում սահմանվել են ելքի եւ մուտքի մասնակի սահմանափակումներ։ Հատուկ ռեժիմի իրականացումը ապահովելու եւ անձանց ու տրանսպորտային միջոցների շարժը վերահսկելու նպատակով ոստիկանությունը սահմանված վայրերում տեղադրել է 3 անցակետեր, որտեղ քաղաքացիներին նաեւ անվճար բժշկական դիմակներ են տրամադրվում։ Աշխարում կորոնավիրուսով վարակվածների թիվը մոտենում է 95 միլիոնի սահմանին։ Միաժամանակ չեն դադարում մասնագիտական քննարկումները վարակի ծագման աղբյուրների վերաբերյալ։ Մեր միջազգային անդրադարձը։
ԱՄՆ-ը պետք կարտուղարմ այդ Պոմպեոն տեղեկությունը հրապարակել, որով հաստատում է ենթադրություններն այն մասին, թե կորոնավիրուսի համավարակն առաջացել է Չինաստանի լաբորատորիաներում։ Պետք կարտուղարն իր հայտարարությունը հասցեագրել է ԱՀԿ-ի տեսուչներին, որոնք այս շաբաթ մեկտել են Չինաստան կորոնավիրուսի առաջացման պատճառները հետաքննելու համար։ Պետք կարտուղարի խոսքով ԱՄՆ-ն հիմքեր ունի կարծելու, որ Ուհանի վարակաբանության ինստիտուտի մի քանի հետազոտողներ կորոնավիրուսով հիվանդացել են դեռևս 2019 թվականի ամռանը, COVID-19-ի առաջին գրանցված դեպքերից առաջ։ Պոմպեոն նշում է, որ ինստիտուտն առնչություն ունի ռազմական հետազոտությունների հետ։ Նրա խոսքով առնվազն 2016 թվականից այնտեղ ուսումնասիրվել է չղջիկների մոտ տարածված մի կորոնավիրուս, որն ավելի քան 96%-ով նույնական է COVID-19-ի հետ։ Միացյալ Նահանգների նորընտիր նախագահն էլ խոսելով երկրում կորոնավիրուսի տարածման մասին հայտարարել է, որ վարակման մակարդակն աճել է 34%-ով։ Բայդենի վարչակազմը խոստանում է բոլոր ջանքերը ներդնել պատվաստանյութերի արտադրամասեր կառուցելու համար։ Սպիտակտան նորընտիր առաջնորդը հայտարարել է, որ նպատակ ունի պատվաստանյութերի հասանելիությունը հասցնել այն մակարդակի, որ դրանք ազատորեն վաճառվեն անգամ դեղատներում։ Բրազիլիայի առողջապահական համակարգը կանգնել է կոլապսի եզրին։ Երկրի որոշ նահանգների հիվանդանոցներում այլևս չկան ոչ ազատ մահճակալներ, ոչ թթվածնային սարքեր, ոչ էլ թթվածնային դիմակներ։ Բժիշկները նշում են, որ այլևս չեն կարող ընդունել նոր հիվանդներին։ Որտեղ է կառավարությունը, որտեղ են քաղաքապետները, որտեղ են այն падգամավորները, որոնք երբ ձայներ են ուզում փողոցում խնդրում են դրանք, բայց երբ մարդիկ օգնության կարիք ունեն, ոչ ոք չի գալիս։ Մարդիկ մահանում են, սա խաղ չէ։ Օգնեք, որտեղ է թթվածինը հիվանդանոցների համար։ Մեծ Բրիտանիայի վարչապետը հայտարարել է, որ հունվարի 18-ից երկիրը դադարեցնում է ազատ մուտքը աշխարի բոլոր երկրներից, որոնց հետ նախկինում փոխադարձ պայմանավորվածություններ կային սահմանը առանց կարանտինի անցնելու վերաբերյալ։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուր ոք, որը կժամանի այդ երկիր, ստիպված կլինի ներկայացնել կորոնավիրուսի բացասական թեստ, իսկ ժամանելուց հետո ինքնամեկուսացվել 10 օր։ Ջոնսոնի խոսքով այս նոր սահմանափակումները նպատակ ունեն պաշտպանել կորոնավիրուսի դեռ չբացահայտված շտամերի ռիսկից։ Նոր սահմանափակումները կգործեն մինչև փետրվարի 15-ը։ Գերմանիայում նույնպես բարդ իրավիճակ է, այստեղ վերջին 24 ժամում կորոնավիրուսային հիվանդության բարդացումներից մահացել է 1113 մարդ։ Սրաֆոնին 2-7 օրվանից Բավարիայում պարտադիր են դառնում ռեսպիրատորներ կրելը, քանի որ առողջապահական ոլորտի մասնակիցները նշում են, որ մեկանգամյա դիմակները արդյունավետ չեն։ Կորոնավիրուսի տարածումը նվազեցնելու համար Պորտուգալիայում հայտարարվել է համազգային լոկդաուն, որը կտևի մինչև հունվարի 30-ը։ Բաց կլինեն դպրոցները, մթերային խանութները, անասնաբուժական կլինիկաները և հյուրանոցները։ Միևնույն ժամանակ իշխանությունները քաղաքացիներին հորդորում են տանից դուրս չգալ առանց խիստ անհրաժեշտության։ COVID-19-ի երրորդ ալիքի հետ կապված կարանտինային նոր միջոցառումներ են սահմանվել նաև Իսպանիայում։ Ոլորտի պատասխանատուները հայտարարել են, որ իրավիճակը բարդացել է սուր ծննդյան և ամանորի արձակուրդներից հետո։ Միայն վերջին 2 շաբաթում այդ երկրում հայտնաբերվել է COVID-19-ի 245,000 դեպք, որից 146,000-ը 1 շաբաթում։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն էլ չի բացառում, որ COVID-19-ի հետ կապված իրավիճակի զարգացման հետ մեկտեղ կարող են ներդրվել իմունային անձնագրեր։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Շարունակում ենք թողարկումը։ 4 օր է մնացել մինչև Միացյալ Նահանգների ընտրված նախագահի երթմնակալությունը։ Թեև Ջո Բայդենը դեռ չի սկսել պաշտոնավարել, նրա թիմը արդեն հասցրել է հրապարակել ապագա վարչակազմի որոշ գործիչների անունները։ Դրանց թվում կան նաև հայկական անուններ։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը, նա մեզ միացել է հեռավար։ Արտյոմ, արդեն հայտնի դարձավ, որ Սպիտակ տանը այդ թիմին կմիանան նաև մեր հայրենայքից Հայկ Հաջինազարյանը։ Նախ ինչ է հայտնի նրա մասին և ինչ դեր է ստանցնելու։ Այո, տարածվեց Ջո Բայդենի ու Քամալա Հարիսի համատեղ հայտարարությունն այն մասին, որ Հայկ Հաջինազարյանը նշանակվելու է տարածաշրջանային կոմունիկացիաների բաժնի պատասխանատու Սպիտակ տանը։ Ուրեմն երիտասարդի անունը Հայկ է, սակայն դժվար չէ կռահել, որ իրականում նրա իսկական ազգանունը Հայկ է։ Երիտասարդի հայրը Արմեն Հաջինազարյանը ծնվել է Բեյրութում և հայկական կրթություն է ստացել։ Ինքը Հայկը նույնպես հայրենին տիրապետում է և ընտանիքը հայտնի է հայկական կազմակերպությունների հետ իրենց իր կապերով, բայց հակառակ դրան Հայկը Թվիթերյան իր էջի շապիկին, այն բաժնում, որ ինքնության նկարագիրն է ներկայացվում, որոշել է զետեղել ոչ թե Հայաստանի դրոշը, այլ LGBT համայնքի դրոշը։ Հայկը 29 տարեկան է, ծնվել է Օհայո նահանգի Կոլամբոս քաղաքում, ավարտել է Ինդիանայի համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետը և այնուհետ նաև
George Washington-ի համալսարանի քաղաքագիտության ֆակուլտետը։ Վերջին նախագահական ընտրարշավի ժամանակ նա եղել է հարավային Պենսիլվանիայում Ջո Բայդենի նախընտրական շտաբի մամլոխոսնակը, բացի այդ նաև օգնել է Նյու Հեմփշիրի, Նևադայի, Տեքսասի, Օհայոյի դեմոկրատների թիմին ընտրարշավի ժամանակ, իսկ մինչ Բայդենի թիմը անցնել է, աշխատել է Կապիտոլիումում, եղել է սենատոր Ջո Դոնելի մամլոխոսնակը, դրանից հետո էլ աշխատել է ներկայացիչների տան արտաքին անվտանգության կոմիտեի քարտուղարի աշխատակազմում։ Արդյոք հետաքրքիր է, Ջո Բայդենը շուտով կանցնի իր պարտականությունների կատարմանը, արդյոք Հայաստանի ղեկավարներից նրա հետ անձնական շփումներ ունեցողներ եղել են։ Դե հայտնի է, որ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանն է բավական լավ ծանոթ Բայդենի հետ, այդ մասին թույլ է տալիս, այսինքն եզրակացություն ունենալ այն տեսանյութը, որը հրապարակվել էր անվտանգության Մյունհենյան կոնֆերանսի կուլուարներում 2019 թվականին, զգացվում էր, որ վաճը ջեր մտնոլորտ է եւ որ նրանք վաղուց են ծանոթ։ Նիկոլ Փաշինյանը իհարկե Բայդենի հետ առնչվելու առիթ չի ունեցել, բայց նրան ուղղված շնորհավորական ուղերձում Փաշինյանը հույս է հայտնել, որ Բայդենի վարչակազմի օրոք Վաշինգտոնը ավելի ակտիվ կմասնակցի Ղարաբաղյան խնդրի կարգավորմանը եւ կնպաստի խաղաղության հաստատմանը ազգերի ինքնորոշման այդ սկզբունքը հաշվի առնելով։ Հայաստանի նախորդ նախագահ Սերժ Սարգսյանը մի քանի անգամ Բայդենի հետ առնչվելու փորձ առիթներ ունեցել է, մասնավորապես հայտնի է, որ նա հանդիպել է Բայդենի հետ Վաշինգտոնում, երբ նա փոխ նախագահն էր, 2016 թվականի մարտի 31-ին, այսինքն քառորդյա պատերազմից հաշված օրեր առաջ։ Եվ նաև հաստատված տեղեկություններ կան նրանց առնվազն 3 հեռախոսազրույցների մասին, այդ թվում նաև ապրիլյան պատերազմի օրերին են հեռախոսազրույց ունեցել։ Իլհամ Ալիևը Ջո Բայդենի հետ հանդիպել է 1 անգամ, դա նույնպես 2016 թվականին էր։ Արդյոք հետաքրքիր է, թե նոր վարչակազմը, երբ սկսի իր գործունեությունը, արդյոք որևէ փոփոխություն կարող է տեղի ունենալ Հայաստանի նկատմամբ քաղաքականության մեջ։ Համենայն դեպս հայ լոբիստները նման հույս ունեն եւ այդ ուղղությամբ աշխատանքներ, ջանքեր գործադրում են։ Հայ լոբիստների հետ ակտիվ համագործակցող կոնգրեսական Ադամ Շիֆի նախաձեռնությամբ մի խումբ կոնգրեսականներ եւ սենատորներ նոեմբերի 13-ին նամակով դիմել են Ջո Բայդենին, կոչ անելով վերանայել Վաշինգտոնի քաղաքականությունը Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի նկատմամբ, մասնավորապես կոչ են արել նպաստել Արցախի կարգավիճակի հարցի լուծմանը, առաջարկել են ավելի մեծ ուշադրություն դարձնել Հայաստանի հետ հարաբերությունների զարգացմանը, վերանայել Ադրբեջանի ռազմական օգնությունը, Թուրքիայի հետ հարաբերությունները վերանայել եւ նաեւ մարդասիրական օգնություն ցուցաբերել Արցախին եւ օգնել արցախցի փախստականների վերադարձին իրենց տներին, իրենց տներ։ Ընդդարձի ժամանակ Բայդենը մի քանի անգամ բարձրացրել է մեզ համար կարևոր խնդիրները, հոկտեմբերի 15-ին նա տարածել է մի փաստաթուղթ, որը կոչվում էր Բայդենի աջակցությունը հայ ժողովրդին։ Այդ փաստաթղթում շարադրվում էին բոլոր այն խոստումները, որը նա պատրաստվում է իրականացնել նախագահ դառնալու դեպքում։ Առաջին հերթին խոսում էր ցեղասպանության ճանաչման մասին, թեև փոխնախագահ եղած ժամանակ որևէ լուրջ ջանք այդ ուղությամբ չէր գործադրել, խոստացել է նպաստել Հայաստանի հետ հարաբերությունների ակտիվացմանը, Ղարաբաղյան խնդրի կարգավորման Միացյալ Նահանգների դերը ավելացնել, մասնավորապես փորձելու է ներգրավել դիտորդների հրադադարի ռեժիմի պահպանության մոնիտորինգը իրականացնելու համար, թեև բնական է, որ դրա համար անդրաժեշտ է լինելու նաև Ադրբեջանի համաձայնությունը, ինչը փաստ չէ, որ հեշտ կլինի ստանալ։ Խոստացել է նպաստել Հայաստանում ժողովրդավարության զարգացմանը եւ նաեւ խոստացել է, որ կփորձի հասնել դրան, որ Լեռնային Ղարաբաղում ականաձերծման ծրագիրը վերաբացվի, Թրամփը ժամանակին այն սառեցրել էր։ Հուսանք, որ այս խոստումների զգալի մասը իրականություն կդառնա, բայց հիշեցնեմ, որ ԱՄՆ-ն ընտրված նախագահներից ոչ մեկ դեռ ամբողջ ծավալը
հայ համայնքին տված խոստումները երբեք չի կատարել։ Արդյոք մենք խոսեցինք Հայկ Հաջինազարյանից, բայց հայ լոբիստների համար կարևոր եւ ողջունելի այլ նշանակումներ եւս եղել են կարծես թե։ Այո, կարծում եմ հայ լոբիստերին շատ է ուրախացրել նաեւ լուրն այն մասին, որ Միացյալ Նահանգների զարգացման գործակալության տնօրեն է նշանակվելու Սամանթա Փաուերը, որը մինչ այդ նախագահի խորհրդական է եղել, դա չափազանց կարևոր պաշտոն է, այդ USAID-ն է այդպես կոչված, մանավանդ եթե նկատի ունենանք, որ Բայդենը էլ ավելի է բարձրացնելու այդ պաշտոնի ազդեցությունը, քանի որ գործակալության տնօրենը այսուհետ կլինի նաև ազգային անվտանգության խորհրդի անդամ։ Հիշեցնեմ, երբ Փաուերը Միացյալ Նահանգների ներկայացիչներ մակում, հենց նա էր փաստորեն հայ լոբիստների եւ Օբամայի վարչակազմի միջև այդ կապող գլխավոր կամուրջը, եւ հենց Փաուերն էր ցեղասպանության ճանաչման գլխավոր լոբիստը։ Նա ցեղասպանությունների մասնագետ է, փորձագետ է եւ ժամանակին նույնիսկ ցեղասպանության թեմայով իր գրված գրքի համար Պուլիցերյան մրցանակի է արժանացել։ Նաև նշեմ, որ Փաուերը Ավրորա մարդասիրական այդ պրեմիայի ընտրող հանձնաժողովի անդամ է եւ Ավրորայի միջոցառումներին մասնակցելու նպատակով 2018-ին եղել է Երևանում։ Հայկական ասամբլեայի ղեկավար Էնթոնի Բարսամյանը նոեմբերին հայտարարել էր, որ անձամբ ճանաչում է շատերին այն մարդկանցից, որոնք Բայդենի վարչակազմում բարձր պաշտոններ են ստանալու, եւ ասել է, որ հայ լոբիստները նրանց հետ փորձում են թարմացնել հարաբերությունները եւ կապը։ Նա ասել է, որ այդ մարդկանցից ոմանք եղել են Հայաստանում եւ Արցախում, եւ հույս է հայտնել, որ այդ մարդկանց Սպիտակ տուն գալուց հետո Վաշինգտոնի քաղաքականությունը տարածաշրջանում էլ ավելի ակտիվ կլինի։ Հուսան։ Շնորհակալություն, Արտյոմ։ Facebook-ը եւ Instagram-ը վերաակտիվացրել են Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի օգտահաշիվը։ Սոցիալական ցանցերի ղեկավարությունից այս թեմայի վերաբերյալ պաշտոնական մեկնաբանություններ չկան։ Ներկայումս Թրամփի էջերը հասանելի են դիտելու համար, բայց արդյոք նրան հնարավորություն տրվել է հրապարակումներ անելու, դեռ հայտնի չէ։ Հունվարի սկզբին Facebook ընկերության ղեկավար Մարկ Ցուկերբերգը հայտարարել էր, որ Թրամփի օգտահաշիվները փակ կմնան մինչև նրա պաշտոնից հեռանալը։ Դոնալդ Թրամփի Twitter-ի միկրոբլոգը մնում է արգելակ փակված։ Շիրակի մարզում ձյան առատեղումներ են գրանցվել, այս մասին հայտնում է Շիրակի մարզի ճգնաժամային կառավարման կենտրոնը։ Չդադար օղտեղումների պայմաններում սպասարկող ընկերությունները գիշերվանից շարունակում են ճանապարհների մաքրման, աղաավազային խառնուրդով մշակման աշխատանքները։ Երթևեկության համար ամենավտանգավորը Աշոցքում Վարդախյուրի, Ամասիայում Կապս ջրաձոր, Ախուրյանում Ջաջուրի հատվածներն են եղել։ 911 լսում Տեղումներ եղել են, բայց ճանապարհը անցանելի արգել քաղաքացի։ Ճգնաժամային կառավարման կենտրոն մինչև օրվա երկրորդ կեսին ստացած 50 ահասանգերից ոչ մեկը օգնության կանչերի վերաբերյալ չեն եղել։ Քաղաքացիները հիմնականում հետաքրքրվել են, թե առատ տեղումների հետևանքով ինչքանով են անցանելի մարզի ավտոճանապարհները։ Քաղաքացիներից ստանում ենք ահասանգեր ճանապարհների բաց կամ փակ լինելու ճշտումներ կատարելու համար։ Ճանապարհները բաց են, բոլորը անցանելի են, միջհամայնքային ճանապարհները նույնիսկ անցանելի են։ Ճգնաժամային կառավարման կենտրոնի հեշտապահության սենյակի 6 էկրաններին հանրապետության, մարզի տարածաշրջանների տեղումների, եղանակի տեսությանը վերաբերող տեղեկություններն են։ Օպերատիվ կերպով դրանք անընդհատ թարմացվում են։ Էկրանին առաջիկա 5 օրերի եղանակային կանխատեսումների տվյալներն են։ Տեղացած ձյունն ինչպես միշտ մարզի հյուսիսային, Աշոցքի եւ Ամասիայի տարածաշրջաններում է առատ եղել։ Աշոց կամ Ամասիայի տարածաշրջանում 30-ից 40 սանտիմետր տեղում են ունեցել, Գյումրի քաղաքում մոտ 20 սանտիմետր։ Մարզում այս պահին փակ ճանապարհներ չկան, իսկ էկրանին ֆիքսված պատկերը Ստեպան Սմինդալ Լարս անցակետն է, որտեղ երևում է, որ շարժ չկա։ Ավտոճանապարհը փակ է բոլոր տիպի տրանսպորտային միջոցների համար։ Ճանապարհը փակ է Ռուսաստան Տարածաշրջան կողմից 340 բեռնատար ավտոմեքենա կայանած է։ Օրվա երկրորդ կեսին դերձյունն առատ էր Գյումրիի փողոցներում ու մայթերին։ Կոմունալ ծառայության բրիգադները միայն տեխնիկայով չէ, որ մաքրում էին։ Մայթերի մաքրմանը ձերքի աշխատանքն էլ է օգնում։ Մենք ձերքով կաշխատենք, կամ պայման, բայց մեզի տրակտորներն էլ կօգնեն։ Ու
Comuna Ծառայության ամբողջ արսենալն աշխատում է, ավտոպարկում գոյություն ունեցող ծանմակրող մեքենաները, ձերքի աշխատանքի մեքենաները ամբողջ ծավալով աշխատում է, այնպես որ դժվարանցանելի ճանապարհներ գոյություն չունեն քաղաքում։ Ամասիայում և Աշոտկում գիշերվանից արդեն ձյան հաստ շեշտ կա, տեղ-տեղ հասնում է մինչև կես մետրի։ Ճանապարհները երթևեկելի են, բայց ամեն դեպքում վրացական բեռնատարները խուսափում են շարժվել Բավրայով դեպի վրացական սահման։ Գյումրիի անիթաղամասում գիշերվանից կայանված են մնացել 5 բեռնատար։ Մենք 5 բեռնատարերի վարորդներով 3 լուսադեմին ենք Վրաստանից դուրս եկել, հասել Երևան։ Բեռնաթափել, հետո մինչև հասանք Գյումրի, արդեն ուժեղ ձյուն էր գալիս։ Մենք զանգում ենք ճանապարհները սպասարկող ընկերության աշխատակիցներին, նրանցից ենք իմանում ճանապարհների վիճակի մասին։ Խոսել ենք, ասացին, որ դեռ մշակման աշխատանքներ են կատարվում, երբ վերջացնեն, նոր կշարժվենք։ Ձյան տեղումները առաջիկա օրերին ևս կլինեն։ 911-ը ճանշին ընկերությունները մարզի բոլոր ճանապարհներին շուրջօրյա հեշտապահություն են սահմանել։ Էլիզա Ֆրանգուլյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Այժմ այսքանը կհանդիպենք ժամը 22-ին։Բաժանորդագրվելով Շանթ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000+ հիմնադրամին։